Հոկտեմբերի 27-ին տեղի ունեցել կրկնակի աղետ։ Պետությունն է գլխատվել մի կողմից, մյուս կողմից էլ եկեղեցին հայտնվել է մի մարդու իշխանության ներքո, որը ըստ էության հենց եկեղեցական կանոններից բխող բարեվարքության ամենակարևոր չափանիշներին չի համապատասխանել ի սկզբանե։ Դե ես էլ գործունեության արդյունքներն էլ չեմ ասում, հա, այդ անփառունակ այս քառորդ դարը ինչով է նշանավորվել։ Նախ Հայաստանում ձևավորվել էր կրիմինալ դիկտատուրա, եւ այդ կրիմինալ դիկտատուրայի համակարգի անբաժանելի մաս էր դառել եկեղեցին, որը օրհնում էր բոլոր ընտրությունները, որոնք կեղծվում էին, օրհնում էր կեղծարարներին, օրհնում էր կեղծարարությամբ իրենց հաղթող հռչակողներին եւ կանգնում նրանց կողքը։